Նախագահի Թեկնածու Վանովանյանը նախընտրական քարոզարշավն ավարտել է բակային հանդիպումներով եւ բնակիչներին հուզող հարցերի շուրջ խոսելով։ Հարաբերություն նրան ողջունել են խանդավառությամբ։ Շարունակ մտահոգված խաղեն առանց վախենալու, թե կռիվ կլինի փետրվարի 15-ին գնալ քրեակության։ Բարձր լինելու դիտեն, որ քանի որ համատարած անարդարություն է տիրում, սակայն լավագույն միջոցը քրեակության գնալն ու ճիշտ ընտրություն կատարելու, հավատացրել է Վանովանյանը։ Ոչ նախկինին, ոչ ներկային, ասում է դաշնակցական Թեկնածուն և բացատրում, նախկին իշխանություններն ընտրվելու դեպքում խոսում են ոչնչացում և հաշվի արդար, ներկայ իշխանությունները շարունակում են գործել վախի և պարտադրանքի մթնոլորտում։ Երկուսն միևնույն համակարգից են, այնինչ դաշնակցությունը մշտապես պայքարել է դրա արմատավորման դեմ և առաջադրել Վանովանյանին, համոզմունքով, որ նա ոչ մի ուժի առջև ծնկի չի գա։ Ոչ մեր կուսակցությունը, ոչ էլ ես անձամբ, ոչ մեկի հետ բիզնեսի մեջ չեմ, ոչ մեկի հետ փայ չեմ, ոչ մեկին ոչինչ պարտ չեմ, ոչ մի կապվածություն և ոչ մի կախվածություն ոչ մեկից չունեմ։ Եվ ոչ մի ազգակցական, բարեկամական, ընկերական, հարևանական կապ ինձ համար չի կարող ավելի թանկ լինել, քան ձեր բոլորի շահերը։ Մեր կուսակցությունը այդպես է սովորացրելիս, ես մեր կուսակցությունը երբեք չեմ դավաճանելու։ Սա սկզբունքը, հասկանակը ձերն է լինելու, դրա համար պետք է պարզ բան, ոչ հին իշխանությանը ձայն տվել, ոչ էլ էսօրվա, մնացածների մեջ, ում որ կորոշեք ձեր գործը, իսկ ես ասում եմ, ժամանակն այս բռունցքները բացել ու կստացվի հինգ համարը։ Շնորհակալություն։